Սյուրպրիզ ենք անում, ինքը չգիտի, մենք անծանոթներից հարցնում ենք, թե ըստ իրանց ինչ բնավորություն ունի այս աղջիկը։ Նկարագրել, թե ըստ ձեզ ինչ տիպի է այդ մարդը ու ինչ կմաղթեք իրան։ Օրինակ, ըստ ձեզ ինչ տիպի բնավորություն ունի ինքը։ Ոնց որ արև լինի, ճիշտն ասած։ Շատ խելացի, իշխանուհի նման է։ Ինչ կմաղթեմ, և շատ գեղեցիկ։ Կենսուրախ, հետաքրքիր, նպատակասլաց։ Պետերի անձնավորություն երևի։ Կերտ աղջիկա։ Անունը Մարիամ է։ Մարիամ։ Ուրեմն սպորտով էլ ինքը զբաղվի, ինձ թվում է։ Վազքով, հա։ Բարի աչքեր ունի, լավն է։ Արվեստի հետ կապված երևի։ Ну, արդեն եթե այդքան զբաղ, բանով զբաղվում է, ուրեմն բնավորությունն էլ լավ կլինի, ինձ թվում է։ Ռիժը կա։ Вообще արև է ուրեմն։ Շատ լավ, իսկ ինչ կմաղթեք իրան։ Այսօր իր 30-ամյակն է։ 30։ Նախ շատ ջահել ես երևում։ Ամենալավ բաները կյանքի մեջ, ուրախ լինա։ Շնորհավորում ենք ձեր ծնունդը։ Իմ ծնունդը։ Շնորհավորում ենք իր ծնունդը, միշտ թող սենց պարզ, արևի նման փայլուն, ու ժպտերես լինի միշտ, սիրուն աղջիկ լինի։ Շնորհավոր։ Շնորհավոր։ Մարիամ ջան, քեզ մաղթում եմ առողջ, երջանիկ ապագա, և կյանքում մաղթում եմ, որ բոլոր նպատակներիդ և երազանքներիդ ճիշտ ժամանակին հասնես։ Սրտանց շնորհավորում եմ Մարիամիկ անունը, իմ ամենաթանկ անունը, իմ մորս անունը Մարիամ է։ Ամուսնացած է։ Ինչ եք կարծում, ամուսնացած է։ Ինձ թվում է ոչ։ Անձնական կյանքում շատ մեծ երջանկություն եմ ցանկանում, լավ բախտ ունենա, կարիերայում էլ հաջողություններ ու առողջություն։ Փայլուն ապագա, երջանիկ օրեր, առողջ և այլն։ Մի խոսքով, ես ուզում էի ձեր ծնունդի իրոք ի սրտե շնորհավորեի։ Ցանկանայի ձեզ ամենալավ բաները։ Մնացած անակնկալը կբացահայտվի ընթացքում։ Մար ջան, շնորհավորում ենք քո ծնունդը։ Արդեն գիշերվա ժամը 12:10 է։ Մինչև 12-ը սպասել ենք, որ 12:10-ը քո ծնունդը շնորհավորենք։ Բլթ։ Այ այս լուսինը որ կա, այս լուսինը քո համար է, հատուկ պատվիրել ենք։ Տենց եմ ուզում, որ քո կյանքում ամեն ինչ լինի լի, ամեն ինչ լինի տենց, ոնց որ քեզ սիրտդ լի լինի ուրախությամբ, ու սենց մի լուսնի տակ միշտ լինես ռոմանտիկ ու հետաքրքիր։ Ռաֆիի հետ միասին։ Ռաֆի, յո, Ռաֆիի հետ միասին։ Մեր հակասական, մեր գիժ, մեր տարօրինակ, մեր ամենաանընթեռնելի Մարիամ ջան, շնորհավոր։ Այս քանդված ու շինվող այս աշխարհում քեզ նման դժվար է գտնել։ Ու ես այնքան ուրախ եմ, որ քո հրավառությունը մեր գլխին թափվել է։ Ուրա!